Ողջ ույն, սիրելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ մանկական ֆոտոսեսիայի համար նախատեսված այս ներքնազգեստը, երկու գույն, այստեղ ուրեմն գործել եմ ուրիշ ուզոր, այս եզրերին ուրիշ ուզոր, նախատեսված է նորածնի համար, եթե ուզում եք մի փոքր ավելի մեծ երեխայի համար պետք է արդեն հաշվարկները մի փոքր ուրիշ գործեք։ Կոճկվում են այստեղ, ուրեմն ես հիմա ձեզ ասեմ քանի սանտիմ է ինձ մոտ ստացվել, ուրեմն 23 ու մի քիչ ավել, և այս հատվածը ուրեմն կարող եք գործել և միրինոս թելով, որ երեխաների համար շատ լավ է, և ակրիլով սովորական, որովհետև իրենք շատ քիչ ժամանակ են կրելու, ուրեմն մեզ հարկավոր է գործելու համար, այստեղ նաև կոճակները արդեն կարող եք դուք փոխել գույները, ինչ որ ցանկանում եք։ Մեզ գործելու համար հարկավոր է հավաքել 60 օղակ, 60 սյունից է բաղկացած, ուրեմն հավաքում եք 62 օղակ և պտտեցնում երրորդ օղակից գործում եք թելով սյուն, և ամբողջ մնացած օղակների միջով գործում եք թելով սյուն, մինչև վերջ։ Առաջին շարքը ամբողջությամբ գործում եք միայն թելով սյուն։ Հիմա բարձրանում ենք 2 օղակ, 1, 2, պտտեցնում ենք գործը, գործում ենք 4 թելով սյուն, 2, 3, 4, 2 օղակ, թողնում ենք 1 սյուն, հաջորդից գործում ենք 50 հատ թելով սյուն, գործում ենք մինչև այստեղ, թողնում ենք 5 հատ, որպեսի շարունակենք գործը, սա կոճակների համար է նախատեսված։ Ահա մնացել է 5 օղակ, 2 օղակ ենք բարձրանում, 1-ը բաց ենք թողնում, հաջորդից գործում 4 սյուն, 1, 2, 3, 4, նա բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում աշխատանքը, և ամեն օղակի միջով գործում ենք 1 սյուն թելով, իսկ այս օղակների միջով գործում ենք 1 սյուն։ Եվ շարունակում գործը։ Գործում ենք մինչև շարքի ավարտը։ Վերջացրեցինք 3-րդ շարքը, հիմա 4-րդ։ Բարձրանում ենք 2 օղակ, կներեք 1 օղակ, պտտեցնում ենք, հիմա գործում ենք ոչ լիարժեք սյուներ, թել չենք վերցնում, ընդամենը այսպես պետք է հանենք, կիսած սյուներ պետք է գործենք, 2, 3, 4, 5, 6, 7,
8, 9 և 10։ Հիմա մեկ օղակ ենք անում, հաջորդից գործում ենք 40 սյուն, արդեն թելով սյուն։ Այստեղ թողնում ենք 10 սյուն։ Ահա, պետք է ստանաք նման գործվածք հիմա։ Հիմա գործում ենք 5-րդ շարքը, բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք գործը և կրկին գործում ենք ամեն օղակի միջով 1 սյուն։ Պետք է մինչև այստեղ գործեք 40 սյուն, եթե դժվարանում եք կարող եք անպայման հաշվել, որ չխճճ։ Սա 5-րդ շարքն է, հիմա 6-րդ շարքը, սկսում ենք պակասեցնել, ամեն կողմից պակասեցնելու ենք 2 ական, ուրեմն բարձրանում ենք 2 օղակ, գործում ենք 1 հատ կիսացյուն, 2-ը, 2-րդը և ամրացնում միասին։ Շարունակում գործել մինչև շարքի ավարտը և կրկին շարքի ավարտին էլ պետք է պակասեցնենք։ Մնացել է 2 հատ, հիմա պետք է պակասեցնենք։ Հարցրանում ենք 2 օղակ, պտտեցնում և կրկին պակասեցնում։ Ուրեմն նման կեր պակասեցնելով գործում եք մինչև 15-րդ շարքը։ 15-րդ շարքին արդեն պետք է ունենաք 20 սյուն, պետք է այսքան պակասեցնեք մոտավորապես, կհանդիպենք 16-րդ շարքում։ Ահա 15 շարքի ավարտը, հիմա 16-րդ շարքն է, բարձրանում ենք 2 օղակ, նշեմ, որ 2 կողմից կրճատում ենք կատարել, այստեղ մնացել է 20 սյուն, 16-րդ շարքից մինչև 20-րդ շարքը պետք է գործենք ինչպես որ կա, 20 սյուն։ Կհանդիպենք 21-րդ շարքում։ Հիմա 21-րդ շարքը բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք գործը, հիմա սկսում ենք ավելացումներ։ Ինչպես որ պակասեցրել ենք այստեղ 2 կողմում, հիմա պետք է ավելացնենք, բայց ասեմ ինչպես։ Ուրեմն 1 անցքից գործում ենք 2 սյուն և շարունակում գործել 1-ական օղակից 1-ական սյուն, մինչև շարքի ավարտը։ Շարքի ավարտին վերջին սյան մեջ կրկին գործում եք 2 սյուն, վերջին օղակից գործում ենք ևս 2 սյուն, 2 օղակ բարձրանում, պտտում։ 21-րդ շարքում պետք է լինի 22 սյուն, հիմա 22-րդ շարքն ենք, պետք է լինի 24 սյուն։ Կրկին ավելացում ենք անում այստեղ, սկզբում և վերջում 1 անցքից 2 սյուն և վերջում։
Վերջին ուղակից երկու սյուն կրկին հիմա 24 սյուն է այս պահին 23-րդ շարքից մինչև 26-րդ շարք գործում եք ինչպես որ կա պետք է 4 շարք բարձրանաք 24 սյուն գործեք կհանդիպենք 27-րդ շարքում 26-րդ շարքը վերջացրեցինք արդեն մոտավորապես երևում է այստեղ արդեն պետք է պատտվի շատ քիչ է մնացել 27-րդ շարքն է հիմա կրկին ավելացում ենք անելու ուրեմն 2 ուղակ բարձրանում ենք պտտեցնում կրկին 1 անցքից 2 սյուն սկզբում եւ վերջում վերջինը 2 ավելացում այսինքն 1 ավելացում 1 2 սյուն 1 օղակ պետք է լինի 26 սյուն հիմա գործում ենք 28-րդ շարքը 2 օղակ բարձրանում ենք կրկին ավելացում 1 անցքից 2 սյուն շարունակում են գործել մինչև շարքի ավարտը եւ շարքի ավարտին կրկին ավելացնում ենք 1 օղակից 2 սյուն կրկին վերջինը Ավարտեցինք 28-րդ շարքը, պետք է լինի 28 սյուն։ Ուրեմն մեզ մնացել է ընդամենը 2 շարք ավարտելու համար։ 2 շարքը գործում ենք, ոչ ավելացնում ենք, ոչ պակասեցնում, 28 սյունով ավարտում ենք։ Կհանդիպենք արդեն ավարտին։ Ահա վերջացրեցինք, նոր ուրեմն բարձացանք 2 շարք առանց պակասեցնելու, առանց ավելացնելու հիմա։ Հիմա գործում ենք այս հատվածը։ Եթե տղայի եք գործում, գալի է ուրիշ անկյուններ որոշել, բայց եթե աղջիկա համար, սա կարծում եմ նորմալ է։ Ուրեմն ինչպես ենք անում։ Ուրեմն թելենք վերցնում նույն անցքից, որը որ վերջացրել ենք վերջին սյունը, այստեղ ավելացնում ենք 5 թելով սյուն։ Եվ Արդեն պետք է մի քիչ աչքաչափով այստեղ աշխատեք։ Բայց հիմա ես ասեմ, ուրեմն այստեղ 2-2-ս է գործված, երևում է այստեղ 2 շարքերը։ Ուրեմն կարող եք սկսել այս շարքից գործել 5 սյուն, ավարտել 1 շարքը թողնել, ավարտել հաջորդ շարքից, այսինքն 2 շարքը 1 Եվ ստուգել ըստ ձեր ձեռքի ձգության, ինչպես եք դուք ձիք եք գործում թե թույլ, որ հասկանաք, եթե ձիք է, ուրեմն պետք է մի փոքր բերեք արդեն այս կողմ։ Ուրեմն հիմա ես հաջորդ շարքից այսպես կգործեմ, նայեք։ Կրկին
Այստեղ մեկ օղակ ենք անում։ Նայեք, այստեղ անցք կա։ Ուրեմն այդ անցքից 5 սյուն։ Եվ այսպես գործելով պտտացնում մինչև հասնում եք այստեղ վերջացնում, թելը կտրում եք և սկսում եք այստեղից։ Ցավոք իմ թելը չբավականացրեց, որեմ սա գործելու համար մոտապես 60-70 գրամ թել է հարկավոր, ես փորձեցի մյուս տեսակով գործել, բայց էլի չբավականացրեց։ Ես հետո կփնտրեմ այս գույնը, տեսնեմ կարողանամ գտնել ու շարունակեմ աշխատանքս։ Ուրեմն այստեղ կոճակների մեծ տեսականի, ուրեմն ինչ գույն ասես կարող եք և ամրացնել, կարող եք հասարակ տեղադրել կամ նման ինչ-որ երանգ կամ սա, արդեն դա ըստ ձեր ճաշակի, թեկուզ և սանդից։ Ուրեմն այսօր այսքանը, պատրաստում եմ կրկին տեսանյութեր, շուտով կհանդիպենք, պատա։